Պարոն Սիմոնյան, հայտնի դարձավ, որ Հայաստանը արդեն պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ-ին, արդյոք մենք պատրաստվում ենք դիմել նաև Դաշնակից Ռուսաստանին, քանի որ Պուտինի խոսնակ Պեսկովը նշել էր, որ Նիկոլ Փաշինյանը չի դիմել Ռուսաստանի նախագահին։ Ճիշտ է, պարոն Պեսկովի ասածը վերաբերում է 3 տեղի ունեցած վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի զրույցին, որտեղ հնարավորություններ են եղել եւ քննարկվել, որի շրջանակներում այսօր գիշերը սպասվում էր, որ ադրբեջանական զորքերը այնուամենայնիվ ետ կքաշվեն իրենց ելման կետերը, բայց հաշվի առնելով, որ այսօր առավոտյան պարզ դարձավ, որ դա տեղի չի ունեցա, այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը փոխօգնության պայմանագրի շրջանակներում հայ-ռուսական դիմել է Ռուսաստանի Դաշնության նախագահին օգնության հարցով, ինչպես նաև ռազմական օգնության առաջարկով։ Արձագանք կա արդեն։ Այս պայդրությամբ ես տեղեկություն չունեմ, արձագանք կա թե ոչ, բայց հայ-ռուսական պայմանագիրը կա եւ մենք ակնկալում ենք թե ՀԱՊԿ-ի շրջանակներում առանձին, թե հայ-ռուսական պայմանագրի շրջանակներում առանձին արձագանք մեր գործընկերների կողմից։ Մենք տեսնում ենք Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնյաների հետ շփումներ անընդհատ, նաեւ միջազգային պաշտոնյաների հետ։ Սա ինչի կարող է բերել, պարոն Սիմոնյան, հնարավոր է, որ այնուամենայնիվ զսպվի էսկալացիան սահմանին։ Մենք առաջին իսկ ռոպեից ամեն ինչ արել է հայկական կողմը, որպեսզի հնարավոր էսկալացիան զսպվի։ Դուք գիտեք, երեք նաև տեղեկություններ տարածվեց վիրավորների, կրակոցների, մարտերի մասին, որոնք հերկվեցին եւ իրականում նման բան տեղի չի ունեցել, բայց եւ հանդերձ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը որևիցե սակարկման առիթ չի կարող դառնալ եւ վստահեցնում եմ ձեզ, անհրաժեշտության պարագայում հնարավոր է նաեւ որ Հայաստանի Հանրապետությունը քայլեր ձեռնարկի ինքնիշխան այդ տարածքը վերականգնելու ուղղությամբ։ Այսինքն վիճակն այս պահին այնպիսին է, որ Հայաստանը նաև ռազմական օգնության կարիք ունի։ Ռազմական օգնության հարցով ես ձեզ արդեն ասացի, մենք դիմել ենք մեր երկու հիմնական գործընկերներին։ Ժամը 6-ին այսօր արտահերթ նիստ է սպասվում, նախ ինչ ձևաչափով է ընթանալու եւ կառավարությունից ինչ պաշտոնյաներ են ներկայացված լինելու։ Այսօր տեղի կունենա ազգային ժողովի արտահերթ նիստ, որի ընթացքում նիստը կլինի բաց, որի ընթացքում չեն բացառում կառավարության ներկայացուցիչների մասնակցությունը, ինչպես նաեւ տարբեր գերատեսչությունների ներկայացուցիչների մասնակցությունը։ Վարչապետը հնարավոր է ներկայացնել։ Հնարավոր է վարչապետի ներկայությունը նաեւ։ Իսկ քննարկումները ինչ ուղղությամբ են գնալու, պարոն Սիմոնյան, ազգային ժողովը այդ հարթակում կարող է նաև որոշիչ դեր ունենալ։ Չեմ բացառում, որ այսօր նաև հայտարարություն կընդունվի ազգային ժողովի կողմից ստեղծված իրավիճակի վերաբերյալ։